Բարև ձեզ, սիրելի ժողովուրդ, այս ուղ եթերը վերաբերվում է հատկապես իրավապահ համակարգի աշխատակիցներին, դրա կարիքը առաջացավ, երբ երեկ ինձ հետ կապ հաստատեցին մեր իրավապահ համակարգի, ընդ որում տարբեր օղակների իրավապահ համակարգի աշխատակիցներ, և ինձ տվեցին բազմաթիվ հարցեր, և ես հասկացա, որ այդ հարցերը սենց հրապարակային պարզաբանման կարիք ունեն։ Ինչպես գիտեք, ամբողջ իրավապահ համակարգը, դատաիրավական համակարգը իր ամբողջ շղթայով, այլևս որևէ կերպ չի ենթարկվում դավաճան Նիկոլ Փաշինյանին և իր դավաճանական խմբակին։ Ոստիկանությունում կարող եմ վստահ ասել, որ բացառությամբ մի քանի մարդու, մոտ 5-6 մարդու, ովքեր ինչ-որ կորցնելու բաներ ունեն, ովքեր նույնիսկ ամբողջ սրտով էլ չեն բանանում, պաշտպանում այս իշխանությունը, ուղղակի ձևացնում են հիմնականում, այդ մի քանի հոգուց բացի ամբողջ ոստիկանությունը, ի պատիվ ոստիկանների, ամբողջ կրկնում եմ ոստիկանությունը, դուրս է դավաճան իշխանությունների վերահսկողությունից։ Սակայն այստեղ կորեկտիրովկայի խնդիրներ կա, մենակ դուրս լինելը բավարար չի, նաև մարդիկ պետք է իմանան ինչ պետք է անեն, իրանք գիտեն ինչ պետք է չանեն, և ես կփորձեմ բացատրել արդեն, թե ինչ պետք է անել։ ԱԱԾ-ն նույնպես, ի պատիվ ԱԱԾ սպաների, այնտեղ քաջ գիտակցում են, որ Հայաստանում իշխանական լծակներ ա վերցրել արտասահմանյան օտարերկրյա գործակալական ցանցը, հանձինս Սորոսի ու մնացած այդ մոլախոտերի, և եթե ժամանակին ուղղակի խուլ, այսպես դիմադրություն էր ցույց տալիս ԱԱԾ-ն, հիմա արդեն այդ դիմադրության օջախները բավական բացահայտ են, ԱԱԾ-ին ոչ մի բան չեմ ասի, որովհետև ԱԱԾ-ն շատ լավ գիտեն ինչ պետք է անեն, ոնց պետք է անեն ու երբ պետք է անեն, հենց որ ԱԱԾ-ին դա առանձնապես չի վերաբերվում։ Նույն վերաբերվում է նաև քննչական մարմիններին, այսինքն հատուկ քննչական ծառայությանը, քննչական կոմիտեին, քննիչներին։ Այս օրերին իմ շփումը բավական լայն էր քննչական կոմիտեի աշխատակիցների հետ, հավատացեք, նրանք մեր պես մարդիկ են, նրանք էլ ամեն ինչ տեսնում են, նրանք էլ ամեն ինչ հասկանում են, ուղղակի պետք է այդ մարդկանց ոչ միայն ասել ինչ պետք է չանեն, այլ նաև օգնել բացատրել, թե ինչ պետք է անեն, որպեսզի իրանց պետությունը, այն պետությունը, ում համար իրանք երդվել են, որ ծառայեն, չվնասվի, գոնե ինչ-որ այդ պետականության փշրանքները կարողանանք բոլորիս միասին համատեղ ուժերով պահպանել։ Նույնը վերաբերում է դատախազության աշխատակիցներին, և այնտեղ նույնպես շատ մեծ գերակշռող թիվ են կազմում իսկական հայրենասեր մարդիկ, այլ ոչ դավաճանի հետ, դավաճանությամբ զբաղվելով կարիերա անողները, դա ես հավատացնում եմ, նույնը դատախազությանն է վերաբերվում, դժվար է երևի այս բանին դա հավատալ, բայց դա տենց է։ Նույնը վերաբերվում է դատարաններին, դատավորներին։ Սակայն ամբողջ իրավապահ համակարգում, ինչպես գիտեք, կան մարդիկ, ովքեր հանուն իրենց այս պահի, այս րոպեի կարիերայի, իրանք պատրաստ են դաշինք կազմել դավաճանների հետ, դաշինք կազմել հանուն մի հատ աստղավել ունենալու, հանուն, չգիտեմ, ինչ-որ բաներ, իդեպ սա լրիվ ժամանակավոր երևույթ է, այդ կարիերային ռոստը, ասենք օրինակ ոստիկանությունում կա մի անբարոյականի վաստակ, օրինակ եմ ասում, կա այդ մարդը, իրական մարդու մասին եմ խոսում, ով ընդամենը 1 տարվա ընթացքում արագ մի հատ զենք Օսիպյան Վալերից ստացավ, արագ մի հատ զենք Լամպշկայից ստացավ, գնդապետ ստացավ, ծառայողական մեքենա, այդպես թարմացրեց բան եւ այլն,
ինքը բնականաբար այդ ամենից շատ արագ զրկվելու է, ավելին պատասխանատվության է ենթարկվելու, ավելին անձամբ իմ ձեռքերով ստորացվելու է այդ մարդը, նսեմացվելու է, ես դες խոստանում եմ։ Դա ես ձեզ խոստանում եմ։ Ինքը հիմա գնդապետի ուսադիրների տակ է, բայց ես իմ ձեռով իրան ստորացնելու եմ։ Սա բայց այս ամեն ինչի հետ կապ չունի, սա ավելի նախորդ այսպես վիճակներն էր։ Հիմա ավելի կոնկրետ, ժողովուրդ ջան, հարգելի իրավապահներ, հարգելի իմ նշած հիմնարկների աշխատողներ, հարգելի նորմալ մարդիկ, հարգելի մեր եղբայրներ, մեր քույրեր, հիմնականում եղբայրներ, լավ sense ասեմ։ Դուք շատ լավ տեսնում եք, թե ինչ է կատարվում հիմա մեր պետականության հետ։ Թուրքիան եւ Ադրբեջանը այսօր որոշում են մեր պետության սահմանները։ Ընդ որում որոշում են շատ ցինիկ ու լկտիր կերպով։ Մենք պետություն, որպես այդպիսին ստրուկտուրային առումով չունենք։ Մենք չունենք ոչ մի առումով պետություն։ Պետությունը որևէ պրոբլեմը լուծելու մասով որևէ քաղաքացու կողքին կանգնած չի։ Սոտքի պատմությունը ձեզ օրինակ։ Երբ որ ադրբեջանցիները քայլելով, ինչպես ժամանակին դավաճան վարչապետներ քայլում, այդ իր սիրած եղանակով քայլելով եկան սոտքի մեր 4-րդ հարկատունը, ինքը մեր երկրի, դա դրեցին, կիսեցին, կեսը տարան, եւ այդ հանքը ըստ էության չի աշխատելու այլևս, որովհետեւ չի կարող հանքը աշխատի, որի կեսը գտնվում է թշնամի պետության սահմաններից ներս։ Մենք ունենք գերիներ, պաշտոնական 150 մարդու մասին է խոսքը գնում, բայց ես ինֆորմացիա ստացա, որ նույնիսկ 3 15 հոգի նորից գերի են վերցել ադրբեջանցիները։ Այսինքն այդ process-ը շարունակվում է, այդ գերիների թիվը աճում է։ Փոխանակ նվազի, այսինքն փոխանակ մենք ունենենք պետություն այդ մարդկանց կարողանանք հետ բերենք, մենք չունենք պետություն եւ մեր գերիների թիվը աճում է Ադրբեջանում։ Այն իշխանությունը, որը հիմա աթոռին կպած է եւ աթոռի կռիվ է տալիս, այդ իշխանությունը չի վայելում դրսում որևէ մեկի, չասեմ նույնիսկ հարգանքը, այլ մարդ չկա տենց աշխարհում, որ չարհամարի Նիկոլ Փաշինյանին։ Ասենք, տենց պետություն չկա, որը տենց չի թքել Նիկոլ Փաշինյանի եւ իր թիմակից, դավաճան թիմակիցների դեմքին։ Այս թիմով որևէ հարց չի լուծվելու, Նիկոլ Փաշինյանը ворթեգրել է սաղին խաբելու, թոլմզորելու եւ ճանապարհելու այդ քաղաքականությունը, նույնը անում է գերիների անհետ կորածների հարազատների հետ, այսինքն կանչում ինչ-որ բաներ է էշ խոսում ճանապարհում, այդ մարդկանց խնդիրները չի լուծվում եւ չի լուծվելու քանի Նիկոլ Փաշինյանն է, ես դա հստակ ուզում եմ արձանագրենք, որովհետեւ որպեսի մարդը գերիների հարց լուծի, ինքը պետք է կշիռ ունենա դրսում, ինքը չունի կշիռ, բայց աթոռից էլ չի ուզում փոկվի եւ այդ փակ, այսպես ասեմ, շրջանը որևիցե կերպ պետքա ճեղքել եւ դուրս գալ։ Ես չգիտեմ ինչքան կշարունակվի այս թլմստորելու այս քաղաքականությունը Նիկոլ Փաշինյանի, բայց կարծում եմ շատ մոտ ժամանակներում այդ մարդկանց համբերությունը կհատի, որովհետև խոսքը գնում է իրանց երեխաների մասին, իրանց զավակների մասին ու Նիկոլ Փաշինյանի բանը բուրդ կլինի։ Սա ինչ եմ ասում։ Սա ընդհանուր առումով մի քանի այդպես կետով ձեզ ներկայացնում եմ երկրում մեր պետականության հետ տեղի ունեցող իրավիճակը։ Կան իրավապահներ, ովքեր շինծու գործերով ձերբակալում են այն մարդկանց, ովքեր խոսում են պետական դավաճանության դեմ։ Ինձ, իմ ընկերներին եւ այլն։ Այսինքն կան մարդիկ, ովքեր այս իրավիճակի հետ օքեյ չեն, հելում են ամեն մեկ իր ձևով ինչ-որ ասում է ես դեմ եմ, որ այսպես ծախել ենք մեր պետականությունը, ես դեմ եմ, որ Թուրքիա եկել է այստեղ Հայաստանի սահմանագծում, ես դեմ եմ, որ մեր վարչապետին Թուրքը կզծրել է, կոշիկները մցրել է բերան, այսպես բաներ, ես դեմ եմ, ես ուզում եմ, որ գերիներին վերադարձնեն, ես ուզում եմ, որ անհետ կորածներով զբաղվեն եւ այլ եւ այլ։ Այդ մարդկանց ի որոշ իրավապահներ շինծու արհեստական ինչ-որ կեղծ ինչ-որ բաներով փորձում են
լրացնել։ Այսինքն օրինակի ինձ ձերբակալեցին մի հոդվածով, որով ձերբակալություն չէր ասնում, որպեսզի դուք հասկանաք։ Հիմա այդ ամբողջ օղակը, այդ շղթան, այդ հրահանգը տվողը, այդ հրահանգը քննիչին իջացնող վարչության պետը եւ այլն, բոլոր այդ օղակները իրանք հայտնվելու են Ֆարխոյանի ցուցակ կոչեցյալում։ Ինչա դա իրանից ներկայացնում։ Հարցերը, հա, ովքեր են Ֆարխոյանի ցուցակի մեջ։ Ֆարխոյանի ցուցակի մեջ են դատա իրավական համակարգի այն աշխատակիցներ են ուշադիր, ովքեր նոյեմբերի 10-ից 2020 թվականի զբաղվել են պետական դավաճանության դեմ խոսացող անձանց նկատմամբ շինծ ու հալածանքներով իրավական։ Ինչ եմ շեշտում նոյեմբերի 10-ը, որ Ֆարխոյանի ցուցակը դա այն ցուցակն է, որտեղ ոչ թե մենք բոլորս մտցնում ենք այն իրավապահներին, ում հետ մենք խնդիր ունենք, որտեղ ինձ մի տարի առաջ էլ լամպոչկայի ժամանակ եկան ապօրինի ձերբակալեցին, չգիտեմ, Արտուր Դանիելյանին արդեն տենց ոնց որ տուն գնալուց մի հատ մտնում խուզարկում նոր են գնում տուն որոշ իրավապահներ, բայց խնդիրը դա չի։ Ես իմ փայ եմ ասում, մինչև նոյեմբերի 10-ը այդ մուկն ու կատու խաղը խաղացել եմ, օքեյ, դեմ չեմ, եւ այլն։ Էդիկ առանձին կքննենք այդ իրավաչափությունները։ Ֆարխոյանի ցուցակը վերաբերվում է դավաճանական կապիտուլյացիայի այդ ակտը ստորագրելուց հետո այդ դավաճանության ընդդիմացողների նկատմամբ քրեական, վարչական եւ այլ եղանակներով կեղծ շինծու ձևերով այդ ընդդիմացողներին լրացնելու փորձեր արած իրավապահներին։ Այսինքն ուշադրություն նոյեմբերի 10-ից 2020 թվականի նոյեմբերի 10-ից ընդհանրապես խոսքը վերաբերվում է վերջի 20 քանի օրվա մասին, հա, 26-27 օրվա մասին։ Այս 26-27 օրվա ընթացքում ովքեր որ մեր ազգի, մեր պետության, մեր հասարակության այն հատվածի նկատմամբ ովքեր այս կապիտուլյացիային ընդդիմացել են եւ դրանց նկատմամբ քրեական գործեր են հարուցել եւ այլն, այդ մարդիկ ընկնում են Ֆարխոյանի ցուցակի մեջ։ Ֆարխոյանի ցուցակը կոչվում է դատավոր Ֆարխոյանի անունով, որտեղ հիմնականում ձերբակալության, խուզարկության եւ այլ այդ ռեպրեսիաների թույլտվությունները թույլատրել է իրավական առումով մասնակցել է դրանց դատավոր Ֆարխոյան, այսինքն իր ստորագրությունն է դրանց տակ։ Սա երկու բառով, որպեսզի հասկանանք ինչ է այդ Ֆարխոյանի ցուցակը։ Ինչ է լինելու Ֆարխոյանի ցուցակի ցուցակում գտնվող իրավապահների հետ։ Խնդրում եմ ուշադիր հարգելի իրավապահներ։ Քննիչներ, ոստիկաններ, ԱԱՑ աշխատակիցներ, դատախազության աշխատակիցներ, դատավորներ։ Այդ ցուցակում գտնվող մարդիկ իհարկե պարտադիր կերպով ենթարկվելու են իրավական պատասխանատվության, դա ես դա խոստանում եմ։ Պետական դավաճանության օժանդակելու եւ այդ պետական դավաճանության մասնակցելու տարբեր գեղեցիկ, այսպես ասեմ, քրեական հոդվածներով։ Իրանք անպայման պարտադիր կերպով դա միակ ճանապարհն է, որ մենք դառնանք պետություն, դա սա խոստում չի, սա նախընտրական կամ ինչ-որ պոպուլիստական, սա ուղղակի ծրագրային կետ է, սա պարտադիր ծրագրային կետ է, ձեզ ասեմ, որը ըստ էության համաձայնացրած է ապագա իշխանություն, հավանական իշխանություն ստանձնող բոլոր քաղաքական ուժերի հետ, հարգելի իրավապահներ, խնդրում եմ, սա շատ կարևոր է, դա հիշեք սա։ Ուրեմն ապագայում ով իշխանության գա, սա իր ծրագրային կետն է ալնելու, որ Ֆարխոյանի ցուցակով բոլոր իրավապահ, ովքեր կան այդ Ֆարխոյանի ցուցակի մեջ, իրանք անպայման պատասխանատվության են ենթարկվելու, որտեղ սա իրոք միակ ճանապարհն է, որ մենք ձերբազատվենք այդ տիպի մարդկանցից, ովքեր պատրաստ են հանուն, չգիտեմ, 2 օր պարգևավճար ավել ստանալու կամ 2 օր վարչության պետի տեղակալի աթոռին նստելու համար մասնակցեն պետական դավաճանության։ Նման մարդիկ մեր պետության մեջ պետք է բացառվեն,
Այսինքն սա արվում է հենց ամբողջ դատաիրավական համակարգի առողջացման նպատակով։ Բացի իրավաքրեական այդ պատասխանատվության հատվածից, հարգելի իրավապահներ, մի շատ կարևոր բան եմ դժում ասեմ։ Տեղի ունենալու անպայման, կստати դա էլ է ծրագրային կետ, եւ դա ես խոստանում եմ, որ ես դա կանեմ, հետեւողականորեն կանեմ, տեղի ունենալու հետեւյալը։ Բոլոր իրավաբանական ֆակուլտետների մուտքի դռնանկո աջ կողմում կախվելու է Ֆարխոյանի ցուցակը անուն ազգանուններով։ Ու դա լինելու է միշտ։ Իրավաբանական մուտք գործող եւ դուրս եկող ուսանողը ինքը անպայման պետքա տեսնի այն մարդկանց անուն ազգանունները, ովքեր խայտառակել են իրավաբանի մասնագիտությունը, ովքեր իրավաբանի մասնագիտությունը օգտագործել են աջակցելու պետական դավաճանությանը։ Կարանք կողքը Հայաստանի եւ Արցախի քարտեզը կախենք այն վիճակում, ինչ վիճակում մենք պաշտպանում էին Ֆարխոյանի ցուցակի իրավապահները։ Ասենք sense բաներ կարանք անենք։ Սա մեկ։ Երկրորդը, իրավաբանական կրթություն ստանալու համար պարտադիր պայման է լինելու, պարտադիր իմանալ եւ անգիր ասել Ֆարխոյանի ցուցակի բոլոր անուն ազգանունները, որպես իրավաբանության պատմության մեջ, այդ գիտության պատմության մեջ, հայ իրավաբանության մեջ խայտառակ անուն ազգանուններ։ Սա լինելու է, սա ես դա խոստանում եմ։ Այսինքն այդ մարդիկ, իրանց սերունդները, իրանց երեխեքը, իրանց ընկերները, իրանց շրջապատը, իրանց բոլորը տարիներ շարունակ, տասնյակ տարիներ շարունակ, ես դա խոստանում եմ, տղեկ։ Թքելու մրելու են իրավապահների կենսագրության վրա, ովքեր, կրկնում եմ, նոյեմբերի 10-ից սկսած փորձեցին կեղծ շինծու գործերով լռեցնել պետական դավաճանության դեմ ընդդիմացող շատ քիչ մարդկանց, հանձինս նաև ինձ եւ իմ ընկերների եւ նույնիսկ մարդկանց, ում չեմ էլ ճանաչում, բայց եթերներով տեսնում եմ իրենց կազմակերպած ցույցերը։ Կարծում եմ, այս ամեն ինչը արդար է եւ իրավաչափ։ Այսինքն, այստեղ ոչ մեկ վրեժ չի լուծում իրավապահ համակարգից իր սեփական անձի նկատմամբ ինչ որ վատ վերաբերմունքի կամ բանի համար։ Քավլիցի ինձ շատ լավ են վերաբերվում ամբողջ իրավապահ համակարգում։ Ինձ շատ սիրում են, ինձ շատ հարգում են։ Ես տենց խնդիր չունեմ։ Այստեղ պատմության ճշմարտությունը, ոչ թե պոպուլիզմը, իր տեղը դնել է։ Այնպես որ հարգելի իրավապահներ, սա ես ասում եմ մարդ, ով անմիջական ազդեցություն է ունենալու ձեր աշխատանքի վերաբերյալ։ Իդեպ մի հատ բան ասեմ, հարցնեք ինչ սկզբունքով են կազմում այդ Ֆարխոյանի ցուցակ կոչեցյալը։ Ձեզ կարող է թվա, որ տենց ինչ-որ մեկը նստում, տենց հորինում, մոգնում է, ոչ։ Ֆարխոյանի ցուցակը կազմվում է գործող, կրկնում եմ, գործող իրավապահ աշխատակիցների, գործող, այսինքն իրենք հիմա աշխատում են, քննիչներ են, դատախազությունում են աշխատում, ԱԾ-ում են աշխատում, ոստիկանության ուսում ընդհանրապես լռեն։ Իրանք ինձ օգնում են, որպեսզի ես կազմեմ Ֆարխոյանի ցուցակը։ Ես ու իմ մի քանի ընկերները, եւ ովքեր որ նաեւ իրավաբաններ են եւ իրավաբանորեն են այդ ամեն ինչը անում։ Այսինքն մեզ օգնում են այն մարդիկ, հարգելի իրավաբաններ, ովքեր ձեր հենց կողքի կաբինետում են հիմա, հենց հիմա աշխատում։ Այն ինչ ձեզ թվում է որ դուք թաքուն եք անում, չարաչար սխալվում եք։ Ոնց կա ճշմարտությունը, մենք այդ մասին իմանում ենք։ Ֆարխոյանի ցուցակը անխուսափելի է, Ֆարխոյանի ցուցակից անհնար է խուսափել, չկա մի բան, որ դուք անեք, որ դա մնա թաքուն եւ տենց ինչ որ դուք չմտնեք այդ ցուցակ, գոյություն չունի նման բան, ամեն ինչ մենք գիտենք, իմանանք եւ ըստ այդմ կշարունակենք։ Կրկնում եմ, ինչ արել եք մինչեւ նոյեմբերի 10-ը, տեղել եք շատ լիքը բորշել, հարցը դա չի, դրան առանձին անհատական ինչ որ կանրադառնանք, բայց կոնկրետ խայտառակ դավաճանական կապիտուլյացիայից հետո եթե դուք մասնակցել եք
այդ կապիտուլյացիային դեմ խոսացող մարդկանց հալածանքներին, շինծ ու գործերին, ձերբակալություններին, խուզարկություններին եւ այլն, կներեք հարգելի իրավապահներ, այդտեղ ոչ մի բանով չեմ կարող օգնել։ Աշխատեք ձեր անուն ազգանունները այդ process-ի մեջ թղթերի վրա չերևան, որտեղ այն մարդկանց անուն ազգանուններով ում անուն ազգանունները թղթերի վրա երևալու են, այդ մարդիկ պատասխան են տալու։ Սա ես ձեզ խոստանում եմ։ Պինդ մնացեք, հարգելի իրավապահ համակարգի այդ ամբողջ շղթայի աշխատակիցներ, պինդ մնացեք։ Ուշադիր հետևեք իմ հրահանգավորմանը, որովհետև մենք դեռ կհանդիպենք եւ ես ձեզ մանրամասն կասեմ, թե դուք ինչ պետք է անեք եւ ոնց պետք է անեք։ Այն մարդիկ, այն իսկական հայրենասեր իրավապահները, ովքեր որ չեն ցանկանա մասնակցել այս դավաճանությանը, այն իսկական ուսադիր գնահատող ու կրող մարդիկ, ովքեր որ կկանգնեն պետական դավաճանության դեմ խոսացող եւ այս պետականության վերջին փշրանքները փրկել փորձող մարդկանց կողքին, այդ մարդիկ ունենան կարիերային շատ կտրուկ աճեր, սա ես ձեզ խոստանում եմ։ Ուղղակի հիմա շատ ավելի մանրամասն չեմ ասում, ժամանակը գա կասեմ։ Ձեր բոլորի կարիերային աճի մասով ունենալու եմ իմ անձնական միջամտությունը, իմ անձնական ներդրումը։ Այսինքն իրավապահ համակարգի, այսպես ասեմ, ատեստացիան ճակերտավոր այս ամեն ինչից հետո, իսկ դուք տեսնում եք, որ սա մնացել են ընդամենը օրեր, եթե ոչ ժամեր, ձեր պիտանելիությունը, ձեր հայրենասիրությունը եւ այլն, գնահատողներից մեկը, շատ մանրամասն չասեմ, լինելու եմ ես։ Այնպես որ հարգելի իրավապահներ, լավ մտածեք, արժի ընդամենը մի քանի րոպե վարչության պետ կամ տեղակալ զգալու համար, կործանեք ձեր ամբողջ կարիերան, եթե այդ նույն պաշտոնին կամ ավելի բարձր պաշտոնի կարող եք հասնել ընդամենը օրեր անց, բայց դրսևորելով ձեր հայրենասիրական զգացումները, այլ ոչ դավաճաններին գցնելու կամ դավաճաններին կողմից օգտագործվելու հատկանիշները։ Լավ մնացեք, հարգելի իրավապահներ, մենք անպայման հանդիպելու ենք, ինձ հետ աշխատած մարդիկ գիտեն իմ մոտեցումները, գիտեն, որ ես ոչ մեկի չեմ խնայում, կարող եք հարգելի իրավապահներ, հիմա հենց հիմա իմ հետ աշխատած մարդիկ կան համակարգի ներսում, կարող եք իրենցից հարց ու փորձ անել եւ իմանալ իմ իրական մոտեցումները, իմ իրական աշխատավոճը։ Ատամիտակ մի ընկեք, ժողովուրդ, խորհուրդ չեմ տա, դրսևորեք ձեր հայրենասիրական զգացումները, այլ ոչ գցնողական։ Ես վստահ եմ, հավատում եմ, որ այդ ցուցակը շատ փոքրիկ ու կարճ ցուցակ է լինելու։ Ես չեմ ուզում, որ այդ ցուցակը երկար ցուցակ լինի, ժողովուրդ։ Մի ստիպեք, որ ես տենց ցավ զգալով մարդկանց բերեմ խոթեմ այդ ցուցակ ու հետո ամբողջ կյանքում զբաղվեմ դրանց վարկաբեկմամբ ու խայտառակմամբ։ Մի ստիպեք։ Լավ մնացեք, ժողովուրդ ջան։